Երբ որոշ քաղաքական ուժերի կողմից երկրում քաղաքականությունը վերածում են պորնոկության, երկրի ներսում քաոսն ու անարխիան դառնում է անխուսափելի։ Այդ վայ հայտնի անհատների հիմնական լոզունգն է, ելնելով երկրի և պետության շահերից իբր համախմբան կոչեր են հնչեցնում, սակայն նրանց միայն իրենց անձնական շահն է հետաքրքրում։ Նրանք այդ խորամանկության են դիմում այն ժամանակ, երբ իրենք մերժված են լինում ժողովրդի կողմից և վտանգ է սպառնում նախկինում իրենց կողմից կատարած հանցագործությունները բացահայտվելուն։ Ինչ է, մինչև 1988 թիվը հզոր զարգացած երկրին թալանի ու ավերակների վերածել է երկրի շահերից էր բխում։ Ինչ է, 1995-ի կեղծիքով ընդունված սահմանադրությունը երկրի ու ժողովրդի շահերից էր բխում։ 1998-ին նախագահի ընտրությունները երկրի շահերից էր բխում։ Թե հոկտեմբերի 27-ի ոչրագործությունը երկրի ու ժողովրդի շահից էր բխում, որ որոշները կոչ արեցին համախմբել հրեշի շուրջը։ 2004 թվականի Բաղրամյան պողոտայի ջարդը ժողովրդի և երկրի շահերից էր բխում, որ որոշ ուժեր չկանգնեցին ժողովրդի կողքին։ Եվ վերջապես ամենագլխավորը, ինչ է, ժողովրդին խաբեն ու մոլորեսնելն էլ է ժողովրդի և երկրի շահերից բխում։ Թե մարտի 1-ի Սպանդն ու Արցախի պատերազմում դավաճանությունն էր երկրի ու ժողովրդի շահերից բխում։ Չեմ շարունակում, հետևությունները թողնում եմ ժողովրդի դատին։ Մենք ժողովուրդն է տերն իր երկրի։ Փայլակ Ուրուսյան։ Ծնկաչոք կյանքը մահից էլ վատ է։ 2019 թվական։ Թերևս այս թվի նշանակությունը իմաստն այստեղ։ Հիմա մի քիչ վերլուծենք այս վերջին 3 տարվա եղած չեղածը հակիրճ։ Հեղափոխությունից հետո հենց հաջորդ տարում Հայաստանը գրանցեց փայլուն տնտեսական աճ։ Առաջինը ամբողջ եվրասիական տարածքում։ Բարձրացվեցին աշխատավարձեր, թոշակներ։ Բանակին սկսեցին հատուկ ուշադրություն դարձնել, և վերջին 2 տարում արվեց այնքան աշխատանք, ինչը չէր արվել դրան նախորդող 10 տարիներին։ Սկսեցին կառուցվել ու վերանորոգվել ենթակառուցվածքներ։ Միգրացիոն սալդոն 30 տարում առաջին անգամ դրական ցուցանիշ ունեցավ։ Եվ այս ամենը մեր բոլորի աչքերը տեսան և հավատ առաջացավ մեր մեջ։ Եվ մեզ հետ մեկտեղ այդ ամենը տեսնում էին նաև մեր բարեկամները, չակերտավոր ու թշնամիները։ Երկուսին էլ ձեռնտու չէր փոքրիկ Հայաստանի հզորացումը։ Դե թշնամիներին հատուկ չնշեմ, պարզ է։ Իսկ չակերտավոր բարեկամներն էլ չուզեցին մեր հզորացումը, ուղղակի, որպեսզի միշտ կախման մեջ մնանք իրենցից։ Իրենք միասին փորձեցին մեզ թուլացնել ներսից, օգտագործելով ներքին ագենտներին, շպիոններին և թալանչիներին իրենց կազմակերպություններով և կուսակցություններով հանդերձ։ Տեսնելով, որ չի ստացվում ջարդել Հայաստանի նորաստեղծ ժողովրդավարության մեջքը, գնացին ամենադաժան քայլի, սանձազերծեցին պատերազմ։ Հայ ժողովրդը միահամուր կերպով, թե սփյուռքում, թե ներսում, ամեն ոք իր տեղում կռիտվեց, բացի թալանչի ստահակներից, քոչասերժական բանդաներից։ Ուժերը անհավասար էին, և մենք այսօրվա դրությամբ զիջեցինք։ Տեսեք, ինչ կատարվեց։ Մեր թշնամիները, թե արտաքին, թե ներքին, տեսնելով 2019-ի արդյունքները, որ օրեցոր ոտքի են կանգնում, գնաց պատերազմելով հարցը լուծելու ճանապարով։ Հիմնական պատճառը դա էր. ներքին և արտաքին թշնամիները էլի քնած չեն, ձեռքերը ծալած նստած չեն։ Մեր հզորանալու միակ ուղին օրենքի երկիր ստեղծելն է, առանց կաշառակերության։ Զրո հանդուրժողականություն կոռուպցիայի դեմ։ Սա է միակ երաշխավորող պայմանը, որ առաջկա 10-20 տարիներին Հայաստանը դառնա կենսունակ երկիր, իսկ ներկայ իշխանությունը գնում է հենց այդ ուղությամբ։ Եթե ժողովուրդը խելամիտ գտնվի և համախմբի այդ գաղափարի շուրջ, այն է ոչ կոռուպցիային, ոչ թալանին և ժողովրդավարություն, ապա կհասնի հզոր հայրենիք ստեղծելու նպատակին։ Ի վերջո, նաև մենք պետք է օգտվենք նրանից, որ Ադրբեջանում դիկտատուրա է, թալան և կաշառակերություն, և միայն նավթը իրենց չի փրկի։ Այդ համակարգը, որում հիմա իրենք են, կենսունակ չի, դա դեգրադացիա է և տեղում դոփելու համակարգն է, դա փտած համակարգ է։ Մի թեթև անդրադառնամ Լևոն Տեր-Պետրոսյանին։ Այս ստերկամիտ արարածը ինչու է Փաշինյանին անվանում պատուհաս, այ հենց 2019-ի ցուցանիշների համար։ Այս դատարկ մտքի գիգանտը համարում է կամ հաշվարկել է, որ հայը կամ չպիտի ապրի, չեն թողնի մեր թշնամիները, կամ պիտի ապրի ծնկաչոք։ Ապա ինչպես կբացատրի գողապետության հիմքերը դնելու իր առաջին քայլը, 90-ականները, հողին մունաթը դարձնելով կյանքի նշանաբան հայերի համար։ Ինչպես կբացատրի, որ 1994-ին հաղթած պետությունը բանակցություններ էր սկսում վարել պարտվողի դիրքերից։ Եվ վերջապես, ախր դու էիր ասում, որ քոչը հայ չի, ինչու բերիր և փաթաթեցիր հայ ժողովրդի վզին։ Իսկ կարող է պարզվի,
որ 2008 թվականի մարտի 1-ին դու հատուկ գաղտնի համագործակցելով քո գաղափարակից ընկերների Քոչի եւ Սերժի հետ հայ ժողովրդին տարար կանխամտածված ջարդի ու պարտության, որպեսզի ժողովրդի մոտ ինչ որ բան փոխելու ցանկության հույսը վախով կոտրես։ Հիմա սրանց ասածը ի՞նչ է. Վախենանք եւ երկիր չկառուցենք, չշինենք մեր տունը, չզորանանք, բոմժի կամ ժեխի նման ապրենք, ինչպես դուք եք անվանում մեր ժողովրդին։ Հայեր ջան, հիշեք իրենց վերաբերմունքը եւ արտահայտած բառերը հասարակ ժողովրդի մասին։ Չվահատվեք իմ սիրելի հայրենակիցներ, չլսեք ծանծաղամիտներին, հավաքվեք երկիր կառուցողների շուրջ, այն է բանակ, ճանապարհներ, դպրոցներ եւ այլն, որոնք հենց հիմա մեր աչքի առաջ կառուցվում են։ Մերժեք ստրկամտությունն ու թալանը։ Անձամբ ես չեմ ուզում ապրել ծնկաչոք, ոչ էլ իմ երեխաներին եմ ուզում, որ ապրեն ծնկաչոք։ Ծնկաչոք կյանքը մահից էլ վատ է։ Իզուր չի ասված այս միտքը. Աստված պահի Հայաստանս։ Շող Մովսիսյան։Հունիսի 20-ին մենք, ժողովուրդը պետք է պատմության աղբանոցը շպրտի չարքերի կողմից իշխող երրորդ անհեռանկարային հանրապետությունը և սկսի նոր էջից։ Լավ իչքան կարելի է հրապարակավ շահարկել Ղարաբաղի հարցը, երբ այն ավելի շատ է պաշտպանված, քան նախկինում էր։ Եթե այդքան հայրենասեր եք, ինչու եք փախչել Ղարաբաղից և որտեղից ձեզ նման շքեղ տղյակներն ու մենաշնորային բիզնեսները, սննդի օբյեկտները, հյուրանոցները, բանկերն ու մի քանի բնակարանները Երևանի սրտում։ Հիմա ուշադիր լսեք, հեյ դուք, չարքեր, դուք Հայաստանի և Արցախի ժողովրդի հետ երբեք կապ չեք ունեցել, ձեզ միայն թալանն է հետաքրքրել, իսկ այսօր կրակի հետ եք խաղում, զգուշացնում եմ, դուք ձեր ձեռքով ձեր դատավճիռն եք կայացնում, որը ձեր համար շատ վատ է լինելու, խորհուրդ եմ տալիս հրաժարվել մասնակցելու գալիք ընտրություններին։ Աստված մի առասցե, ժողովուրդը նորից դուրս գա փողոց, որի ծիլերը արդեն տեսանելի է։ Կտրեք ձեր քուչի սոված շների հաչոսները ձեր մեդիադաշտում, հանգիստ թողեք մեզ, ժողովրդին և մեր երկրից ինքնակամ հեռացեք։ Տգետի ու լակոտի նման օրը 24 ժամ թութակի նման զարանցում եք, թե ուսապարկերը։ Ավելի լավ է լինել ուսապարկ, քան հավի նման մեռնելիս աչքը միշտ աղբակույտին հառել։ Վերջում չլսված բան է, երբ երկրի միպը, չարաշահելով իր պաշտոնյական դիրքը, քողարկված ձևով ծառայում է ազգադավ ուժերին, սա վերջն է, մենք ժողովուրդն է տերն իր երկրի։